հասնենք, այսօր տիկին Ալավերդյանը մի փոքր ուշացավ, հետո ևս երկու հաղորդում ունենք։ Տեսեք, տիկին Ալավերդյան, այն տգետ մասան, մարդիկ, որ չունեն ներքին պատասխանատվություն, ինչ-որ բան իրենց վրա վերցնելու, միշտ գտնում են ինչ-որ մարդկանց, որ ասեն, նայա, մեղավոր։ Հիմա այս 600 հազարն է, թե այն մյուսներն է, սրանք է, որ չեն ուզում իրենց վրա վերցնեն պատասխանատվություն, ինչպես տիկին Ալավերդյանն ասում էր, որ դուք այլևս վերջ, ամենուր ձեր հացի հետ ուտելու եք 13,000 զոհվածների մարմինը, որտեղ դուք մասնակից եք ցեղասպանության եւ այդ կոտորածի եւ այդ զոհերի, դե դժվար է, չեն ուզում եւ միշտ գտնում են ինչ-որ մարդկանց, որ ասում են մեղավոր են։ Շատ լավ ամերիկյան էս բաները ուժը ամերիկան աշխատեց, Սորոսը, թուրքերը աշխատեցին եւ դրան նաեւ նպաստեցին նախկին իշխանությունների այս լրատվամիջոցներով եւ այլնով եւ այլով, այնտեղ մարդիկ կային, որ թվում էր բոլորին, որ վարկաբեկեն իրենց իրենք մաքուր կմնան։ Եվ այդ ամեն ինչը գցում էին ինչ-որ մարդկանց վրա, նախկինները սա են, նախկինները սա են, նախկինները սա են։ Այս տգետ մասային կարելի է հասկանալ։ Ես ձեր թույլտվությամբ մի հատ էս օրինակը բերեմ։ Երեք ընկերներիցս մեկն է պատմում, ասում է տաքսիով գնում ենք, տաքսու վարորդը ասում է, հետաքրքիր է, դուք էլ լսեք, տաքսու վարորդն ասում է, գիտեք, Ռոբերտ Քոչարյանը 25 տարի առաջ, 30 տարի առաջ ծախել էր Արցախը, ուղղակի հետո Նիկոլ եկավ, այդպես Նիկոլի գրպանը գցեցին, Նիկոլը տվեց, միջև հետ ասում է, ես իմ մեքենան վաճառում եմ 10,000 դոլարով, ասում է, ոչ մի խնդիր չկա, ոնց որ թե լավ մեքենա է, ես այդ 10,000 դոլարի փոխարեն քեզ կտամ 15,000, հա, ասում է, զարմացավ, ասեց, հա, իսկապես, ասեց, հա, ոչ մի խնդիր չկա, ես քեզ կտամ 15,000 դոլար, բայց մեքենատ կտաս ինձ, բայց չէ, 15,000 դոլար, բայց այդ 15,000, գնանք պայմանագիրը կնքենք իմ անունով դառնա, բայց պայմանավորում ենք, որ ես այդ փողը կտամ, բանը, 30 տարի հետո, ասում է, ոնց, ասենք, ոնց այդ փողը կտաս, ասում է, հենց այդպես, ոնց որ դու ասում ես, որ Արցախը, չէ, տվել էին, ուղղակի 30 տարի հետո, չէ, դե հիմա արի պայմանավորենք, դու կտաս, օրինակ, չես տա, չէ, ասում ես, հիմա բանը տուր, փողը տվել ես, պետք է տաս, չէ, դու ինձ, կհամաձայնեն Ադրբեջանը, որ փողը տար, հետո 20 տարի հետո նոր գնար, կամ 30 տարի հետո գնար, որ վերցնեն, լավ, այս մասային թողնում ենք իրենց տեղում, բայց այն մարդիկ, ես չեմ ուզում, որ այս անվան շուրջ քննարկում կազմակերպվեր, որովհետև տիկին Ալավերդյանը շատ բարձր անձնավորություն է և շատ ճիշտ է պահում հարաբերությունները և այլն և այլն, և հատկապես շատ ճիշտ են առնում, որ եկեղեցականների հոգևորականների նկատմամբ առնվազն տարօրինակ է, որ Աճապահյանը օրը 40 տեղ հարցազրույց է տալիս և փորձում է ասել, որ պետք է նախկինները չգան, ով է այդ իրավունքը տվել Աճապահյանին, որ ինքը որոշի, որ հաղթած երկրի հաղթած նախագահը Ռոբերտ Քոչարյանը, որ Արցախ է ազատագրել, Հայաստան է զարգացրել, ով է իրավունքը տվել և ինչ բացառիկ մանի մարդու իրավունքով ինքը նման կարգի հայտարարություններ է անում, ինքը արդյոք չի նպաստում գիտակցաբար կամ չգիտակցելով, որ հիմա ինքը, նախ ինքը պետք է պատասխանտա, ինքը 18 թվական ինչի է պաշտպանել Նիկոլին, այսինքն դուք եւս այդ այլանդակությունը, որ եկել էր մեր երկիր, այդ այլանդակությունը արդյոք դուք չունեիք մի փոքր բարձր գիտակցություն, որ հասկանայիք, թե այս այլանդակությունը եկել է ինչ անել, նախ դուք դրա մարդի պատասխանտակ, դուք պատասխանտանու փոխարեն հաղթած մարդուն եք ասում, որ ինքը պետք է պատասխանտան եւ ընդհանրապես գնան, ով է իրավունքը իրենց տվել, եւ եթե չեք ուզում այդ անձի մասին խոսել, Աճապահյանի մասին խոսել, ընդհանրապես լավ կներ ինքը լռել ու գնալ իր աղանդավորներով զբաղվել, իր հոգեվոր աշխատանքով զբաղվել, որտեղ քաղաքականությամբ զբաղվել, որ տեսնում ենք իրեն տանում է մի հատ աբսուրդ անհեթեթ տեղ, եւ այդպես բացառիկը լինելու ինչ-որ բանով, մանիայով ինչ-որ բաներ է խոսում, եւ ես կուզենայի ձեր կարծիքը Աճապահյանին հանգիստ ենք թողում, ձեր կարծիքը ընդհանրապես նրա մասին, որ պիտի նախկինները չլեն, արդյոք այսպիսի հայտարարություն անողները նիկոլականներ չեն, խնդրեմ ձեր այդքան գրակոտ խոսքից հետո ես էլի պետք է իմ հարգանքի հավաստիքը իրոք բոլոր սրբազանների հանդեպ եւ այդ թվում եւ առաջի շարքերում Միքայել Սրբազանի հանդեպ եւ Բագրատ Սրբազանի հանդեպ, բայց մենք խոսում ենք բոլորովին մի այլ բանի մասին, ոչ թե հոգեվոր արժեքների մասին, ոչ թե մեր կրոնի եւ այլն բանի մասին, այլ դուք ասեցիք, ով է տվել այդ իրավունքը որևէ մեկին, բոլոր մարդիկ օժտված են այդ իրավունքով իրենց կարծիքը ասել, և այստեղ ուրիշ բան եմ, ես ուրիշ տեսակետից եմ ուզում բոլորիդ հետ այսպես կիսեմ իմ անհանգստությունը, նայեք, այո, իրավունքը կա կարծիք ասելու, նա հրաման իմպերատիվ նորմ չունի հրամայական, որ ասածը պետք է կատարվի եւ այլն, դա կարծիք է, կներեք, մեկ է, դա կարծիք է, կներեք, դա կարծիք է եւ դա անձի կարծիք է, ես բոլորովին ուրիշ բան եմ ասում, երբ որ
արդեն լուրջ քննարկում ենք, որ ասենք, ի դեպ տաքսիի վարորդների հանդեպ ես ունեմ իմ ակնածանքը, խնդրում եմ այդ խավը չէ, տարբեր մարդիկ են լինում, բայց իրենց մոտ շատ գրագետ մարդիկ կան, մի րոպե, հիմա, խնդիրը հետևյալն է, ինչի ենք ուզում այդ կամ այս կամ այն անձիկ հեռանան քաղաքականությունից, լուրջ քննարկենք այդ հարցը, երբ կարող է հանրությունը կամ համապատասխան մարմինը դա պահանջի, երբ որ պաշտոնական մակարդակով տրված է այս կամ այն իշխանությունների քաղաքական գնահատականը եւ այդ քաղաքական գնահատականի ներքո ընդունվում է մի որոշում, որով զրկում են այս կամ այն քաղաքական ուժին կամ ղեկավարին քաղաքականության մեջ մասնակցելու, դա աննախադեպ բան է, դա չկա։ Հիմա առաջինը, բոլորը անգամ նրանք, ովքեր ինձ հետ համաձայնվում են, որ իրոք վերջապես եկեք տանք քաղաքական գնահատականը, ինչ նպատակ են հետապնդում մեծ մասամբ այդ մարդիկ, պատժենք այդ մարդկանց և զրկենք։ Իմ առաջարկությունը այլ է, միչև մենք չիմանանք այդ թերացումները, թերությունները, սխալները, վրիպումները, եթե մենք դա չիմանանք, մենք շարունակում ենք ընթանալ սխալ ճանապարով։ Հայաստանում մեծ մասը հասարակության մեջ, այդպես խմբերում, կա այդպիսի մարմաջ, հենց որ մի բան, մի հատ տեսնենքով է մեղավոր, մի հատ նրանք պատժենք, խնդիրը եկեք դնենք ինչպես ուղենք այդ սխալները, հենց որ մենք սկսենք նայել այդ խնդրին, այդ տեսակետից, դուք կտեսնեք, որ իրապես, երբ որ փնտրում ես որևէ հիմք զրկելու այդ հնչեցված անձանց, լինի առաջինն էլ միանա, լինի դա այս վերջինն էլ միանա, մենք պետք է հստակեցնենք զրկումը քաղաքականության մեջ մասնակցելու, դա որպես պատիժ, որպես որոշում, որպես խիստ վերաբերմունք կարող է արտահայտվել միայն պետական մարմինների կողմից, այն է դատարան, առնվազը մեր երկրում։ Դրա համար ես պնդում եմ, որ այդպիսի պնդումները ոչ իրականության մեջ կարող են տեղ, ոչ էլ համապատասխանում են այդ նույն մարդու իրավունքների շրջանակում, որի շրջանակներում այս կամանձը իրավունք ունի արտահայտել այդ մտքերը։ Հավելում անեմ, կամ հավելում չէ, ավելացնեմ, որ այսօր շահագրգիռ են, որ նախկին նախագահները հրապարակում չլինեն եւ վախեցնում են, որ նախկին նախագահները հանկարծ հրապարակ չգան եւ խոսք չասեն, էլ չեմ ասում իշխանություն վերցնեն, Էրդողանը եւ Ալիևը, այդ ցուցակը արդեն դուք շարունակեք, թե ովքեր են շահագրգիռ եւ ովքեր են նման կարգի հայտարարությունները, գներեք, ինչի՞ դա զարմանում, մի վարկյան, եւ դրան ավելանում են, ինչ որ սպասում, ով է սկզբից ազատազրկել Արցախի առաջին նախագահին, սկզբից Հայաստանում, այո, հետո միայն Ադրբեջանը, հետո Ադրբեջանը 23 թվականը։ Դե իմ այս ասեմ, գնացեք հետևություն արեք, նրանք ովքեր որ ասում են չլինեն, դուք սպասարկում եք Էրդողանի, Ալիևի եւ Նիկոլի օրակարգը, այսինքն Արցախը տալ չեք կշտացել տականքներ, Արցախը տալ Ադրբեջանին, հիմա էլ գնացեք տականքներ կշտացեք, հանկարծ են ուժեր նախագահները չգան, ինչ որ մի բան չփայ, որտեղ Ալիևն ասել է, իրանց պիտի տանեն, դուք էլ այս օրակարգը գնացեք ամեն օր մի տաղավարում վերընգեք ու այսպեսի հայտարարություններ արեք։ Այս թեման ես կարծում եմ պիտի ավարտել ու փակել, ընդհանրապես չխոսել, որովհետև բավարարվեք դրանով, դուք Ալիևի, Էրդողանի օրակարգի սպասարկողներ եք, Նիկոլի, դրա համար էլ 18 թվականին Նիկոլ եք պաշտպանել, հիմա էլ